Դու դարձար մամա։ Ինչ սովորեցրեց քեզ Ռոբը։ Նախ առաջին հերթին սովորեցրեց լինել շատ ավելի բարի, քան կայի։ Սիրել եմ երեխաներին, բայց այն մարդկանցից չեմ, որ տեսնե երեխաներին, վայ, մոտիկանայի, գրկեի, պոչեի, հա, ուրիշ Շատ երեխաներ եւ երեխասեր։ այլն, հա։ Ռոբի ծնվելուց հետո ես դա անում եմ բոլոր երեխաների հանդեպ։ Ընդհանրապես երեխաները անպաշտպան են, չէ, երբ փոքր են։ Ինձ թվում է իմ երեխան է։ Ես չափազանց բարի եմ դարձել, չափազանց ուրիշ եմ դարձել որպես կին, որպես մայր։ Լիքը տարբեր բաներ շատ ավելի մոտ եմ ընդունում սրտիս, քան առաջ։ Ինձ շատ լավ բաներ է տվել Ռոբի ծնվելը։ Գնահատել յուրաքանչյուր վայրկյանը մամայիս ու պապայիս հետ, որովհետև մինչ այդ էլի գնահատում ես, էլի սիրում ես, էլի եւ այլն, բայց Ռոբի ծնվելուց հետո դու հասկանում ես, որ այնպես որ դու ես Ռոբի համար ու Ռոբն է քեզ համար, նույնը քո մամայի ու պապայի հարաբերություններն են։ Մուսա Production։ Սրտի տանիքներով։